Վարչապետ Տիգրան Սարգսյանը վիրավորված է ընդդիմության պատգամավորներից։ Բյուջեի կատարողականի հաշվետվության քննարկման ժամանակ խորհրդարանի ամբիոնից այդ փաստաթուղթը այսօր աղբ է անվանվել։ Մինչդեռ գործադիրը ըստ վարչապետի երբևէ անհարգալից վերաբերմունք չի դրսևորել պատգամավորների նկատմամբ։ Պատգամավորների պահվածքից նեղ սրտած վարչապետի միմյանց նկատմամբ հարգալից լինելու հորդորին միացել է օրենսդրի ղեկավարը ու նորից խոսել ազգային ժողովի դերակատարումը բարձրացնելու մասին։ Կցանկանայի, որպեսզի դրանից որևիցե մեկը հիշատակեր մի դեպք, երբ մենք անհարգալից վերաբերմունք ենք դրսևորել պատգամավորների նկատմամբ։ Երբեք այդպիսի բան չի եղել, չնայած պրովոկացիաներ այդ առումով բազմաթիվ եղել են։ Անհարգալից վերաբերմունք, ընդգծված անհարգալից վերաբերմունք կառավարության անդամների նկատմամբ։ Այս ամբիոնից հայտարարություններ, մեղադրանքներ և ուղղակի այնպիսի խոսքեր, որոնք հարիր չեն ազգային ժողովին։ Այդ ամենը մենք համբերատար լսում ենք և ես խիստ հանձնարարական եմ տվել, որ չարձագանքեն այդպիսի արտահայտություններին։ Չես կարող դու կամ որևէ մեկ պատգամավոր ասի, որ որևէ ոտնձգություն է եղել պատգամավոր նկատմամբ և ազգային ժողովի նախագահը չի արձագանքել կամ չի սաստել կամ պատասխանը չի տնչեցրել։ Դա բացառված է։ Անկախ դրանից այդ պատգամավորը կլինի դիմությունից, թե այլընտրանքի։